Որոն բաբայան այսօր մեկնարկեց երթը, հա, եւ ըստ էության 1 տարի անց մենք այն ինչ կարող ենք անել լրությամբ երթանելն է։ Ինչպես կգնահատեք իրավիճակը պատերազմից ուղիղ 1 տարի անց։ Դե առաջինը սա կարծում եմ յուրաքանչյուրիս պարտքն է, որ մենք մեր հարգանքի եւ շատակի երթ կատարենք դեպի Եռաբլուր, այցելենք Հերոսներին, բայց իհարկե 1 տարի անցել ցավոք սրտի հերասարակության մեջ դեռ այդ դասերը, որը պետք էր քաղել, հասարակությունը չքաղեց եւ կապիտուլացիոն ռեժիմը դեռևս շարունակում է մնալ իշխանության վրա։ Ցավալի է, որ քաղաքական արտահայտություններին մարդիկ հավատալով, որ այնինչ որ եղել է, եղել, ավարտվել է, գնացին քրկին հրաթերթները գցեցին եւ ընտրեցին, բայց հետագայում տեսնելով թե Սյունիքի հետ կապված իրադարձությունները, թե Հայաստանի սուվերեն տարածաշրջանումներ բուժումը, թե խայտառակ նվաստացած վիճակը, պետք է հասկանան, որ Հայաստանի ողնաշարը չի ուղղվելու, մինչև կապիտուլացիոն ռեժիմը չհեռանա։ Հասկանում եք, նույնիսկ այն դեպքում, երբ որ քաղաքական բոլոր տիպի բաները դրվեն մի կողմ, ակնհայտ է, չէ՞, որ պարտված ղեկավարը չի կարող շարունակել բանակցել եւ օգուտ բերել իր երկրին։ Պետք է նոր ղեկավար, պետք է նոր իշխանություն, որը ցավոք սրտի մեր ժողովուրդը ընտրությամբ չկարողացավ իրականացնել այս տարի։ Պարոն Բաբայան, ինչ անել հիմա, հա, նորից խորհրդարանական ընդդիմությունը հորդորում է փողոցային պայքարի վերադառնալ, այսպես ասած նրանք ազդարարում են նոր մեկնարկի մասին։ 6 ամիս մարդիկ փողոցում էին, այն ժամանակ չստացվեց ոչինչ, հիմա ինչ կարող ենք ակնկալել։ Գիտեք, պետք չի անդրադ հղում անել, որ փողոցում էին, բան չստացվեց։ Ես կարծում եմ, որ այն ուժերը, որոնք վերեցին իշխանության այս կապիտուլացիոն խունտային, նրանք լավ հաշվարկել էին եւ այն տեղեկատվական պատերազմը, որը տասնյակ տարիներ իրականացվեց, իր արդյունքները տվել է։ Բայց ես վստահ եմ եւ հավատում եմ, որ նույնիսկ եթե քաղաքական ընդդիմությունը փոքր չանի, միևնույնն է, ինչ որ մի X պահի ժողովուրդը դուրս է գալու փողոց եւ տերե կանգնելու Հայաստանի եւ Արցախի։ Որտեվ անհնար է այլ դրանք վեցնել։ Ուղղակի դա ինքնանպատակ չի կարող լինել։ Փողոցային պայքարը պետք է լինի ճիշտ ժամանակին, ճիշտ ձևով, ճիշտ մտածված քայլերով։ Պետք է լինի ճանապարհային քարտեզ, պետք է լինի հստակ առաջնորդ, որ պատասխանատվությունը վերցնելու էր վրա։ Մտավախություն չունեք, որ մաշեցնող կլինի այն պայքարը, եթե կրկին, հա, այսօր հավաքվեն, քայլերտ վաղը, մեկ այլ նախաձեռնություն, մյուսօրը մեկ այլ։ Ես ունեմ նման մտավախություն եւ շատերը ունեն այդ մտավախությունը, չի կարող չունենալ մտավախություն, քանի որ փորձում ենք նման մաշեցման գնալու, հա, իրավիճակի, բայց ամեն դեպքում չի կարելի անհույս սպասել, թե ինչպես են զարգանալու իրադարձությունները։ Ուշ թե շուտ մենք ունենալու ենք նման պայթունավտանգ վիճակ երկրի ներսում, եւ դրա համար շատ ավելի ճիշտ կլինի, որ եւ խորհրդարանական եւ արտախորհրդարանական իրական ընդդիմության մասնակցություն, ընդդիմությունը համախմբվի եւ այդ ճանապարհային քարտեզով շարժվի առաջ։ Բայց այստեղ էլ պայքարը սեփականաշնորելու, այսպես ասած, միտումից չեք վախենում, որ պարզապես չեն միանա մարդիկ, եթե կոնկրետ ուժ է կազմակերպում եւ կոնկրետ նախաձեռնությամբ։ Ինչ ուզենք, որևէ կոնկրետ ուժ, ուշ թե շուտ պետք է պատասխանատվություն վերցնի, որպես երկրի ապագա կառավարության կամ ռեկավարի հայտ ներկայացնի, որովհետեւ այս երկիրը անտեր չի կարող մնալ եւ անկախ դրանից, թե ով ում դուրը գալիս է, ում դուրը չի գալի, ինչ որ մի պահի բոլորը պետք է համախմբվեն եւ միավորվեն։ Այլ հարցը, թե ով կլինի այդ անձը, որ կկարողանա բոլորին համախմբել, բայց դա արդեն ակնհայտ է, որ առանց այդ ճանապարհի, հա, մենք ուրիշ ճանապարհ չենք ունենա։ Հաջորդ տարբերակը սենց գլորվելով Հայաստանը կորցնելու է իր ամեն ինչը, եւ ի վերջո մի քանի տարի հետո մենք այլևս ոչ պայքարելու, ոչ էլ ինչ-որ բան վերադարձնելու կամ ինչ-որ բան փրկելու հնարավորություններ ենք ունենալու։ Շնորհակալ եմ։